give us joy, give us wisdom, amen. Arek, girek, aise, marminim, ye baba phajag ortelo Isus sav, khmek aise phajagen, asiga im arunu se nol din hamar. Aise, urish badarak teren, dafer badarak mene vormenk, Havadatsiyanları, yuvat kabesi geçenlerle şak düşüren. Bu da kasıga pun badarakin himnatırman fişadak ne morgu donen. Ayn badarakin fişadakı bor hisus vernadan meç. Himnatret yer havak vazer bir aşağı gel perunet. İç bezmen kekets goren gizeng. Verçin ıntrikin. Yuvayn dene bor hat pajnet yuvduval. Սելո վասիգա իմ մարմինս է, եվ կինու պաժակնալ պոխանցեց անոն որբեսի կոլորը խմեն մի աստապար, որ ալիգա իրեն ծամարդապված արյունը պիտի հլլար։ Իսուս ոչ միայն իր գյանքին ծացքին բատկամներ չկեց, որպես իրեն փոլոր համադացողները եւ որ պետք ըսկան իր զորակցության եւ որ դգարանան իրեն մարդով եւ հոգով կարողանան Քրիստոսի ներկայությունը ֆիզիկապես, հոգեպես, ամբողջովին ապրին, նորոգվին եւ նորոգված կարողանան շարունակել իրենց աշխատանքը աշխյանքի մեջ։ Բադարակի խորուրդ ու սիրելիներ, արդեն ինչպես պարը գտեսնեք, ինքը խորուրդ է։ Եվ Պարսեն Կեսարացի հայրաբերը այսօրվա իր բատկամի մեջ խորուրդ ուդա իրեն ու մտիրներուն և գսե։ Երկու տեսակ մարդիկ կան գսե, մարդիկ, որոնք բադարակին գմոդենան, հաղորդության գմոդենան, արհամարելով այն, մտածելով, որ հացմը և քինի է, որ պիտի ստանան։ Առանց մտածելու այն խորհրդին, որ ասված մեր դերը Քրիստոս ինքը ստեղծեց, երբ մեր դերը գսե ասիգա իմ մարմինս է, եւ հրեա ժողովրդին թարգարով գսե այն հացը մանանան, որ ձեր հայրերը գերան անապատին մեջ, անոնք մերան գսե, սակայն այն հացը, որ իմ մարմինս է, որ ես կուտամ ձեզի, ադիգա հավիտենական հացն է, հավիտենական գյանքն է, որ ուտուք պիտի արժանի ընլակ այդ հացը ուտելով։ Այնպես որ Հիսուս իր գյանքի ընթացքին արդեն նախքան նույնիս վերջին ընթիքը ակնարկած էր անոր, ակնարկած էր իր հավիտենական բատկանին, որ պիտի թողուր հաղորդության ձևով բոլոր հավատացյալներում։ Մարդկանց մյուս մասն ալգա, որ անոն գալ այնքան անարժանքը գտնեն իրենց հաղորդվելու, որ հաղորդություն չեն ստանալ, ընդհանրապես գվախնան հաղորդություն ստանալ է, իրենք իրենց սեպելով անարժան։ Սակայն գմորնան, որ մենք հաղորդության մոդելելու համար և հաղորդություն են առաջ, գխոստովանենք և իրականության մեջ, և որ գխոստովանենք մեր հոգիներում մեջ, մենք ձունգի գուխանք աստուծո արջեր, անոր արջևը, որ գպանանք մեր սիրտերը և հոգիները, և անոր արջևը, որ ներողություն գխնդրենք մեր մեղքերուն և սխալներուն համար, և հետևաբար անոր արջևը, որ գխոստանանք հավատար մորեն, ինչքան մարդկային օրեն մեզի հնարավոր է ընդանալ Քրիստոսի մեզի կզար ճանապարհեն։ Եվ երբ գմոդենանք հաղորդվելու, կանայի մեզի արձակած այդ մեղքերու շնորհիվ մենք մաքրված կսկանք և պատրաստ կսկանք ընդունելու լուսաբույր Քրիստոսի հոգին մեր հոգիներու մեջ, որովհետև չի գրնար լույսը և խավարը միասին կողքի խոյություն ունենալ, դուրի մեջ երբ որ խավար է, երբ որ լույսը վառված չէ, լույսը երբ որ կվարեք, խավարը անմիջապես կհեռանա, այնպես էլ փարին և չարը իրարու հետ չեն գրնար միասնապար նույն դեղը մեր հոգիները կրավեն, անոնցը մեկն է, որ պիտի կրավեն։ Եվ դա ասված, որ մենք երբ խոստովանենք,
և դմախրեն չարեն ապտոչ վիճակով և դարպեր երեղութներով մերոգիներեն, որ արժանիրլան, որ Քրիստոսի լույսը և հավիտենական գյանքը հաղորդության շնորհիվ կա և բնագե ոչ միայն մեր նարունի մեջ, բայց մանավանդ նաև մեր հոգիներուն մեջ։ Բոլորը սարքիդենք, որ նշխարը և թինին իրենք բարձ նշխար և թինի մնե։ Սակայն այն ահոտները, որոնք հավատացյալ ժողովուրդը թվիրներու էտ միասին, որ ունե բոլոր սանգավակները և բադարակիչ կահանան ինքը գնձայե, այս բոլորը, այս հավատքի ամբողջական միացումն է, որ այդ հացը երկինին խորհրդավոր կերպով գտարցնեն այն միջոցը, որ դերը մեր և Քրիստոս գուքա բնակվելու անոնց մեջ և անոնց միջոցով նաև մեր սիրտերուն և մեր հոգիներուն մեջ։ Այս բադարակը հետևաբար վերջին ընթրիքի դոնախորհրդությունը սիրելի հավատացյալներ։ Եվ երբ մենք բուքան հաղորդվելու գիշենք այդ վերջին ընթրիքը։ Եվ զարմանալի է, որ այսօր 2000 տարի անցած է, սակայն բադարակի հիմնական գորիզը և հիմնական իմաստը չէ փոխված։ Բողոս Արաքյալի ողորմածներուն թուղթերի մեջ կգարտանք, թե ինչպես վաղ քրիստոնյաներ գահավակվեին դագավին և Սուրբ Կիրքը, այսինքն նոր դագարանը դագավին կրված չէ, և գաբրեին Քրիստոսի հարությունը, գենթանությունը, հավիտենականությունը այդ բադարակի շնորհիվ, այսինքն այն բառերը, որ Հիսուս լսած էր վերջին ընթրիքին, քանի որ սաղմոսներ և շարականներ եկելով և բատմելով նաև, բատմելով, որ այնից բատահեցավ, և Քրիստոս խացվեցավ, և ավիետո ինչպես երեկ որ հետո հարություն առավ։ Վերջիվերջո մեր հավատքին հիմնախարը, խարիսը Քրիստոսի հարությունն է։ Գտնակ ամեն ինչ կասկածի տակ ենթարգեր, դեղերը փոխեր, սևարի։ Սակայն նոր գտագարանի Քրիստոսի բատկամին հիմնական գորիզը անոր հարությունն է գենսապել։ Ով որ գավադա հարության գրնա Քրիստոնյա ալլալ, ով որ չի հավադար հարության և ուրիշ սևերկը պնդրե Քրիստոնյությունը բարձեցնելու, կամ ուրիշ գրոններու հետ հավասար չապի վրացնելու, չարաչար գսխալի և գդաբալի իր քորձին մեջ, որդև անիկան կթատրի Քրիստոսի հետևորդ և Քրիստոսի հավատացյալ ըլլալել։ Հետևապար սիրելիներ, մոդենան Քրիստոսի հաղորդության խոստվանանքով բնական է, մեզի արժանի չհամարելով բնական է, սակայն միևնույն ժամանակ միշտ հիսելով Հիսուս Քրիստոսի խոսքերը, որ ինք ըսավ այս ըրեք իմ հիշատակին համար, որ դուք որ կհավաքվեք իմ անվամ, ես ձեր մեջ ներգա կլինեմ, և այդ ներգայությունը հատկապես հաղորդության խորհրդով, և որ մենք բոլորս ուքան, որպես Քրիստոսի մեկ մարմինը, մեկ ընտանիքը կհավաքվինք, կհաղորդվինք, իսկապես որ կդառնանք Քրիստոսի արժանի հետնորդները, և այն ձեռքերն ու ոտքերը և աչքերն ու փերանը, որ պիտի կարողանան Քրիստոսի անոր առաքյալներուն և անոնց միջոցով նաև հաջորդ ծերունդներուն փոխանցված աստվածախոս բաները կատարելու, աստվածային գործերը կատարելու, որպեսի փառությունը Քրիստոսի սերը, մանավանդ իր գյանքը, որ տվեց մեր հավատքին և մեր հավիտենականության համար, իմաստ ստանա ալլանք այս աշխարին և կարողանանք գործել որպես քրիստոնյաներ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։